Բարգավաճ Հայաստան կուսակցությունից դուրս եկածների որոշումներին գնահատական չենք տալիս, դա նրանց սահմանադրական և բարոյական իրավունքն է։ Երկիրն այսօրին ասել է ԲՀԿ մամուլի նորանշանակ խոսնակ՝ պատգամավոր Վահան Բաբայանը։ Իսկ ինչպես են աշխատելու ԲՀԿ-ի խմբակցությունից դուրս եկած պատգամավորների հետ խոսնակն ասել է, այդ հարցերը քննարկման փուլում են և ավելացրել է։ Նշեմ սակայն, որ սենսացիոն որևէ բան տեղի չի ունեցել, ԲՀԿ-ի ֆորս մաժորային իրավիճակն ավարտվում է։ Այս զրույցից րոպեներ անց տարածված հաղորդագրությամբ ԲՀԿ Աբովյանի տարածքային կառույցը ստացել է Աբովյանի ավականու ԲՀԿ-ական անդամների դիմումները։ Կուսակցությունից դուրս գալու մասին նման դիմումները ներկայացնել նաև շուրջ 30 գյուղական համայնքների ԲՀԿ-ական ղեկավարներ։ Հիշեցնեմ, որ նախորդ շաբաթվա վերջին կուսակցությունից դուրս գալու մասին հայտարարել էին Սիսիանի, Բյուրեղավանի և Նոր Հաչնի քաղաքապետերը։